Փետրվարի 27-ին Հայաստանի ազգային նվագարանների պետական նվագախումբը հանդես կգա «Աշուղների երկխոսություն» խորագրով հոբելյանական համերգով, նվիրված աշուղ Ջիվանու 180 և աշուղ Հավասու 130-ամյակներին։ Ձմռան նման կու գան կերթան։ Ժողովրդական երաժշտության և պարի ազգային կենտրոնի նոր տարածքն է։ Հարմարավետ ու ջեռուցվող փորձասենյակում համերգին ընդառաջ մաեստրո Նորայր Դավթյանը վերջին շտկումներն է անում։ Վերջապես մենք հանգրվանել ենք ընտանիքի պես այս վայրում, որտեղ շատ հարմարավետ է մեզ համար։ Երկու աշուղներն էլ ուղղակի գալիս են ժողովրդական ակումբներից, մեր վաղեմի, և իրենց ստեղծածով, արարածով կարողացել են սերունդներ դաստիարակել, կրթել, որտեղ հրաշալի նմուշներ ունեն իրենք։ Համերգային ծրագրում ընդգրկվել է երկու աշուղի 14 ստեղծագործություն, կհնչեն նվագախմբային կատարումներ, նաև կատակ երգեր դուետով։ Հրաշալի երգիչներ են, երիտասարդ սերնդի մեր ապագա, այսպես ասած, աշուղական երգերի շարունակողները, և մենք սիրով համագործակցում ենք։ 2026 թվականը ըստ Ժողովրդական երաժշտության և պարի ազգային կենտրոնի տնօրենի բուռն են մեկնարկել, տարին լի է հոբելյաններով։ Այս տարի նշելու ենք Բարեկամություն պետական անսամբլի հիմնադիր, ժողովրդական արտիստ Նորայր Մեհրաբյանի 85-ամյակը։ Նշելու ենք Խաչատուր Ավետիսյանի 100-ամյակը, ով մեծ ներդրում ունի հայկական ժողովրդական արվեստում։ Նշելու ենք Գագիկ Կարապետյանի 75-ամյակը, պարի պետական անսամբլի գեղարվեստական ղեկավարն է։ Այս տարի պետք է շատ աշխատենք։ Սարգսյանի խոսքով աշխատանքի արդյունքը հանդիսատեսը կտեսնի ու կգնահատի ամբողջ տարվա ընթացքում։ Յուրա Վահանյան, Արման Թովմասյան, Լուրեր։